Երևան, Զաքյան 3, 118, դրոպ 1, նոր հասց է Արցախից բռնի տեղահանվածների համար. Միգրացիայի և քաղաքացիության ծառայության նորաբաց այս գրասենյակ, այսօրվանից արցախցիները կարող են դիմումներ ներկայացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար. Մինչև կեսօր ընդամենը 5-6 մարդ էր եկել այստեղ, բայց ոչ դիմում ներկայացնելու. Հələ հարցում եք իմանալու համար, ով իմանում, կվերցնեք թե չէ։ Արցախցիներին Հայաստանի քաղաքացիություն տալու գործընթացը առավելագույնս թեշտացված է։ Անձնագրային բաժիններում նրանց արտահերթ են սպասարկում, վստահեցնում է Միգրացիայի և քաղաքացիության ծառայությունը։ Բացի այդ, կա այս նոր գրասենյակը։ Ստանդարտ ընթացակարգում պրոցեսը տևում է 90 աշխատանքային օր։ Մենք արցախցիների պարագայում փորձելու ենք ավելի արագ։ Ինչ կա։ Չեմ կարող ասել։ Կախված է ծավալներից։ Իսկ ինչու պետք է ՀՀ քաղաքացու կապույտ անձնագիրը ձեռքին մարդը դիմի նոր անձնագիր ստանալու համար։ Պարզվում է Արցախցու անձնագիրը քաղաքացիությունը հաստատող փաստաթուղթ չէ։ Այդ փաստաթղթերը տրամադրվել են որպես ճամփորդական փաստաթղթեր և ոչ որպես քաղաքացիության հավաստման փաստաթուղթ հստակ է։ Որպես անձը հաստատող փաստաթուղթ այն կարող է կիրառվել, ոչ որպես քաղաքացիությունը հաստատող փաստաթուղթ։ Պաշտոնական որևէ տվյալ չկա, թե քանի արցախցի է դիմել ՀՀ քաղաքացիության համար։ Դեռ անցած շաբաթ վարչապետը հայտարարել է, թե դիմողների մեծ հոսք կա։ Արդեն իսկ բավականին մեծ հոսք կա Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրեր և եղբայրներ դիմում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու հարցով։ Մարդիկ գալիս էին և ասում էին, հետաքրքրվում էին, այսինքն ցանկանում էին ավելի շատ ինֆորմացիա ունենալ։ Այդ տեսակ հոսք մենք բավականին ունեցել ենք, հիմա դա թվային պատկեր չեմ կարող ասել։ Ստանալ Հայաստանի քաղաքացիություն, թե մնալ փախստականի կարգավիճակում, որը արցախցիները ստացել են ավտոմատ կերպով կառավարության որոշմամբ։ Մարդիկ այս դժվար երկընտրանքի առաջ կանգնեցին, երբ կառավարության հոկտեմբերի 26-ի քննարկումներից հասկացան, թե թոշակ ստանալու համար պետք է ՀՀ քաղաքացու անձնագիր վերցնեն։ Մարդիկ այս կարգավիճակ ունենալով արդեն պետք է ընտրություն կատարեն, իրենք ունեն իրավունք դիմել ստանալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն դրանից բխող բոլոր հավելյալ իրավունքներով և պարտականություններով, այդ թվում և կենսաթոք շակ ստանալու, բայց նաև ըստ էության, որքան ես եմ հասկանում կամ պատկերացնում, օրինակ քաղաքացի դառնալով և եթե կենսաթոշակային տարիք կա և այդպիսի իրավունք կարող է ծագել, կենսաթոշակ ստանալով այլևս փախստականին ցուցաբերվող սոցիալական աջակցությունը կարծում եմ, որ տեղին չի լինի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառեք թոշակը տաք։ Թե մենք Ադրբեջան Հանրապետության քաղաքացի ենք, թող մենք ինձ ապացուցի, ես ընդամենը երկու պետության քաղաքացի եմ եղել, Սովետական Միության, հետո Հայաստանի Հանրապետության։ Էլ ուրիշ ոչ մի պետության քաղաքացի չեմ եղել։ Այսօր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն բողոքելու եկած գաղտականներին վստահեցրել են, արցախցիները կենսաթոշակ կստանան անկախ կարգավիճակից։ Ես օրինակ իմ երեխայի նպաստը ստացել եմ մենակ սեպտեմբեր ամսին։ Հիմա չենք ստանում, ոչ այդ նպաստն ենք ստանում, չեն ստանում թոշակը մարդիկ, արդեն նոյեմբեր ամիսն է։ Ցուցարարները ասում են, որ սեպտեմբերից հետո թոշակ չեն ստացել։ Պատմում են, որ սեպտեմբերի սկզբին շատերը դեռ Արցախում են ստացել այդ ամսվա կենսաթոշակը, բայց արդեն հոկտեմբերի գումարը թոշակառուներին չի վճարվել։ Հայաստանի կառավարությունը չի պատրաստվում վճարել հոկտեմբերի թոշակը ամբողջությամբ։ Մեր իշխանությունը ըստ էության համարում է, որ արցախցիներին թոշակ վճարելու պարտավորություն ունի հոկտեմբերի 26-ից սկսած, այսինքն այն օրվանից, երբ բռնի տեղահանված մեր քույրերին ու եղբայրներին տվել է փախստականի կարգավիճակ։ Եվ ուրեմն հոկտեմբերի վերջին 5 օրվա, նոյեմբերի և դեկտեմբերի թոշակները կառավարությունը խոստանում է վճարել դեկտեմբերի սկզբին։ Եվ այդ պահից սկսած նոյեմբեր, օրինակ դեկտեմբերին կստանան եւ այդ ուրեմն հաշվարկված պահից սկսած հաշվարկված եւ նոյեմբերի եւ դեկտեմբերի կենսաթոշակները։ Ստացվում է, որ հոկտեմբերի առաջին 26 օրվա համար արցախցիները կենսաթոշակ չեն ստանա։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի խորհրդարանում տված պարզաբանումից հասկացվում է, որ Հայաստանում կենսաթոշակ ստանալու համար արցախցիները չէին կարող դիմել մինչև հոկտեմբերի 26-ը, մինչև փախստականի կարգավիճակ ստանալը։ Իսկ եթե հենց հիմա դիմեն, այդ գործընթացը շաբաթներ կարող է ձգվել, դրա համար նախատեսում են շատ արագ օրենսդրական փոփոխություններ անել։ Առաջիկայում մենք շատ արագ կներկայացնենք այդ օրենսդրական փոփոխությունը, որը հնարավորություն կտա ոչ թե անհատապես դիմելու, այսինքն նրանք, որոնք որ ունեցել են արդեն իսկ կենսաթոշակի իրավունք,
շարունակեն ստանալ, նրանք որոնք նոր պետք է անցնեն կենսաթոշակային տարիքի, կդիմեն թոշակ ստանալու համար։ Արցախցիները պետք է պարտադիր հաշվառվեն այն հասցեում, որտեղ բնակվում են։ Էդգար Ղուշչյան, Հենրիկ Համազասպյան եւ Աշոտ Ղազարյան, Հայլուր։